Շնորհակալություն հաշվի առնելով, որ ազգային ժողովի այս նիստը մեծ թվով քաղաքացիներ են հետևում, ես մի հարց հնչեցնեմ, որը գուցե հնչեցվել է նախկինում։ Հարցը ուղղում առողջապահության նախարարի պաշտոնակատար Տիկին Ավանեսյանին։ Տիկին Ավանեսյան, գուցե հենց դուք էլ պատասխանել եք, առիթ ունեցել եք, ամեն դեպքում երեք մեր հարգարժան գործընկերներից մեկը մի նախագիծ էր շրջանառության մեջ դրել, որը վերաբերում էր պատերազմի հետևանքով վիրավորում ստացած և հաշմանդամության կարգ ստացած մեր հերոս եղբայրներին և քույրերին դրամական աջակցություն տրամադրելուն, և այս ֆոնի վրա մեծ քննարկումներ տեղի ունեցավ քաղաքացիների շրջանում։ Ես ուզում եմ, դուք ևս մեկ անգամ նշեք, կա այնպիսի մի բուժման տեսակ, վիրահատության տեսակ, կամ հետագա այդ հետ վիրահատական շրջանի որևէ ծառայության մի տեսակ, որը օրինակ չի ֆինանսավորվում պետության կողմից և որի համար, օրինակ, անհրաժեշտ է լրացուցիչ գումար հատկացնել մեր հերոս եղբայրներին և քույրերին։ Ցավոք սրտի գիտեք նաև, որ այս ընթացքում եղել են շորթման դեպքեր, եղել են քաղաքացիներ, որ այդ վիրահատության անվան տակ գումարներ են մարդկանցից հավաքագրել, և այսօր էլ մենք շատերս տեսնում ենք, օրինակ, նույն համացանցում, որ որևէ լուսանկարով գումար է հավաքագրվում և հենց նշվում է բուն վիրահատություն։ Ուզում եմ իմանալ, կա այդպիսի վիրահատության տեսակ, որ մենք չենք ֆինանսավորում և օրինակ քաղաքացուն կամ իր ընտանիքը պետք է հոգա այդ ծախսերը։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի առողջապահության նախարարի պաշտոնակատար Անահիտ Ավանեսյան, համեցեք։ Շնորհակալություն հարցի համար։ Ինչպես նշեցիք, մի քանի անգամ բարձրաձայնել ենք այս մտահոգությունների հետ կապված, ուրեմն մեր վիրավորում ստացած զինծառայողները ամբողջությամբ գտնվում են պետության հոգացության ներքո, և նրանց վիրահատությունները և վիրահատության ընթացքում անհրաժեշտ բոլոր սարքավորումների և ամբողջական փաթեթը փակում է պետությունը։ Կան դեպքեր, երբ որ նման վիրահատությունը կամ վերականգնողական որոշակի շատ նեղ հատուկ կարիքը հնարավոր չէ բավարարել Հայաստանում, այս պարագայում հատուկ հանձնաժողովի կարծիքի հիման վրա պաշտպանության նախարարության միջնորդությամբ կառավարությունը նաև պետական պահուստից միջոցներ է հատկացնում և կազմակերպում զինծառայողի բուժումը արտերկրում, բայց մեր Հայաստանի Հանրապետության բժշկական համակարգը ունի բավարար ռեսուրսներ, մասնագիտական կարողություններ, և մենք հնարավորինս Հայաստանում ապահովում ենք ամբողջ բուժման ծավալը։ Բայց սա չի նշանակում, որ մեր Սփյուռքի հայրենակիցների, այլ կազմակերպությունների, մեր քույր հիվանդանոցների կողմից լրացուցիչ մասնագիտական կարողություններ, լրացուցիչ սարքեր և այլն չի ներգրավել, որպեսզի այս ամբողջական ուրեմն ծառայությունները մեր վիրավոր զինծառայողների մատուցեն։ Արձագանք։ Շնորհակալ եմ, ես էլ իմ հարցադրման մեջ գուցե մոռացա, եւ ոչ միայն պետության, այլ նաեւ մեր բազմաթիվ հայրենակիցների, անհատների կամ կազմակերպությունների օժանդակությամբ նաև տեղ ունենում, ինչի համար շնորհակալ ենք նաև իրենց։ Այսինքն, դուք ասացիք վիրահատություն և այդ բուժօգնություն, իսկ դեղորայքը նույնպես անվճար է հատկացում, եթե օրինակ պատճառը հետևանքային կապը ուղիղ կապված է հենց պատերազմական գործողությունների արդյունքում ստացված վնասվածքին։ Շնորհակալություն։ Այո, բուժման ընթացքում օգտագործվող դեղորայքը ևս նրանց տրամադրվել է անվճար։